Ստաց մտածում եմ, որ արտաքին ճակատում չնամու դեմ պայքարում, ոչ բարեկամների դեմ պայքարում, եմ թարապես, մեր պայքարը շատ շատ թույլ է կազմակերպված և դրա պատճառով մեր նարատիվներն են պարվում, մեր շրջանառության մեջ դրված թեզերն են զիջում և անընդհատ մենք արձանագրում ենք անհաջողություններ, եմ մտածում եմ, լավ, ի՞նչն է պատճառը, հետո նայում եմ Հայաստանի ներսում, Սփյուռքում, ի՞նչ է կատարվում, ՀՀ քաղաքացիների, հավաքական հայ ժողովրդի, մենք մեր էներգիան ծախսում ենք ներքին պայքարում, միմյանց դեմ պայքարում, ներքաղաքական, հասարակական, ատելություն, տարբեր խմբերի միջև, կռիվներ, կապ չունի, անդադար այդ էներգիան ծախսվում և մսվում է ներքին պայքարի վրա, և արտաքին պայքարի համար հայ ժողովրդի էներգիան այլևս տեղում չի լինում և չի բավականացնում, և բավականին անկազմակերպ է լինում, որ ներքին պայքարում բոլորը բոլորի հետ համաձայն չեն, արտաքին պայքարում միասնական պայքարելու համար, և սա մեզ տանում է անդադար կորուստների, պարտության, և ի՞նչն է այդ արդյունքի ժողովուրդ, ներքին պայքարում մարդիկ ավելի մոտիվացված են, ասենք 6 տարի ես հետևում եմ այս պրոցեսին, դա ինձ առաջ է, բայց հիմա ավելի սրված, պատերազմից առաջ, պատերազմից հետո, պատերազմից անմիջապես հետո, ավելի մոտիվացված են մարդիկ ներքին պայքարում միմյանց դեմ կռիվ տալու, քան արտաքին պայքարում, ինստիտուցիոնալ որևէ բան չկա, նույնը տեղի ունենում հայկական Սփյուռքում, սա ուղղակի խայտառակություն է, սա պետք է ինչ-որ կերպ շտկել, ուղղակի միտքա, մտքեր են, որ գալիս են, որ մտածում են, որ մենք ամբողջ մեր էներգիան ծախսում ենք ներքին պայքարում, իրար ուտելու վրա, և ավելի շատ մոտիվացված է տատերի ունենում, քան չնամու դեմ, պետք է լուծումներ գտնենք, լավ, մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։